Շատ հետաքրքիր նկատառում Դավիթ Մերիչի կողմից անգիոտենզին փոխարկող ферմենտի երկրորդ տիպի ферմենտների ընկճման հետ կապված շատ հետաքրքիր է, ճիշտ ասած, այդ պահը, որովհետև տեսեք, ինչպես նկատեցինք, վիրուսը ինքը թափանցելով բջիջ իջեցնում է այդ ферմենտի էքսպրեսիան, որը իր համար որպես ընկալիչ է ծառայում բջիջ մուտք գործելու համար, հետևաբար դրա մեջ, եթե մենք նույնիսկ ներկայումս չգիտենք ինչու, բայց կա տրամաբանություն վիրուսի տեսանկյունից, չէ՞ որ դժվար ինքը իր համար ինչ-որ վատություն անել։ Հիմա մենք որ վիրուսի ռեպլիկացիոն ցիկլը միասին ուսումնասիրենք, կտեսնենք, թե ինքը ինչ խորամանկ քայլերի է դիմում։ Տեսեք, վիրուսները զուտ տրոպիզմ է հյուսվածների, որոնք իրան կախտահարում են, մեծամասամբ կախված են հենց այդ ընկալիչներով, որոնք օգնության, որ իրան կարող են թափանցել այդ բջիջները։ Կոնկրետ կորոնավիրուսների համար դա այդ անգիոտենզին փոխանցող ферմենտ 2-ն է, շատ այլ վիրուսների համար, եթե քիշեք, օրինակ պարվովիրուս 19-ի համար դա P antigen-ն է, proetroplast-ների, դրանով ինքը ախտարելով կարբեր aplastic anemia-ի, օրինակ, նույն միավի համար այդ CD4-ն է կամ քեմոկիրը, դրա համար ինքը ախտահարելու է CD4 T լիմֆոցիտներին կամ մակրոֆագերին։ Կոնկրետ անգիոզին փոխարկող ферմենտի երկու տիպը թոկերում, մասնավորապես երկրորդ տիպի ալվեոլոցիտներում է հայտնաբերված, սրտում կա, լյարդում կա, աղիներում կա, հետևաբար այս բոլոր օրգանները կարող են ախտարվել։ Իսկ ախտարվում են ինչպես։ Տեսեք, մենք ընդհանրապես ուսումնասիրենք, թե ինչ կառուցվածք ունի առայժմ հայտնի կորոնավիրուսը կամ COVID-19-ը, երկրորդ տիպի կորոնավիրուսը։ Արտաքինից ինքը ունի սպիտակուցներ, կոչվում է spike S պրոտեիններ, ունի M պրոտեիններ մեմբրանի, ինքը պատիճավորված կամ պատճանավորված վիրուս է, enveloped վիրուսը, ունի նուկլեոկապսիդ, որը պարուրաձև է, ունի պարուրաձև նուկլեոկապսիդ մեր վիրուսը, RNA-T վիրուս է, ընդ որում դրական շղթայով RNA-T վիրուս է, ասել է թե ինչ տարբերություն դրական ու բացական շղթայով ռենտավիրուսների, որ դրական շղթայով ռենտավիրուսները շատ պարզ կարող են ռիբոսոմներում ծառայել որպես ռիբոսոմների համար մեծային ռենտա ու միանգամից տրանսլյացիայի ենթարկվել։ Հիմա այս spike պրոտեիններն են կպնում անգիոտենզին փոխարկող ферմենտ երկրորդ տիպի հետ եւ մուտք գործում դեպի երկրորդ տիպի ալվեոլոցիտներ։ Այս ցույց է տրված ферմենտի ակտիվ կենտրոնը եւ պրոտեինի հատվածը, որով նրանք կապվում են ու առաջ բերում այդ միացումը։ Դրանից հետո սա վիրուսի RNA-ն է, սա վիրուսի RNA-ն է, ու թե ինչ է կոդավորում դրական շղթայով RNA-ն կորոնավիրուսի, այստեղ դուք կտեսնեք պրոտեազ, պրոտեազներ, որոնք ես հետագայում ձեզ կասեմ, թե ինչի համար են, ռեպլիկազ ունի, հելիկազ, էնդոռիբոնուկլեոզ ու սպայք պրոտեինների համար, իսկ պրոտեինների համար կոդավորված հատված։ Հիմա տեսեք, M-ին, երբ որ կորոնավիրուսը իր S պրոտեիններով կապվում է երկրորդ տիպի անգիոտենզին փոխարկող ферմենտ երկրորդ տիպի հետ, տեղունում էնդոցիտոզ վիրուսի, հետագայում վիրուսը ձերբազատում է իր դրական շղթայով RNA-ն։ Սլայդի ուղղությամբ դուք կարող եք հետևել, որ դրական շղթայով RNA-ն ձերբազատվում է, քանի որ դրական շղթայով այս RNA-ն ինքը միանգամից կարող է ռիբոսոմներում, ռիբոսոմների օգնությամբ ենթարկվել տրանսլյացիայի։ Տրանսլյացիայի արդյունքում առաջանում են երկու պրոտեիններ, ոչ միայն պրոտեին 1A, պրոտեին 1B, պրեկուրսոր պրոտեիններ։ Այս երկու պրոտեինները ինչի համար են, նաև կոչվում են ոչ կառուցվածքային պրոտեիններ, այսինքն սա իր կառուցվածքի համար չեն հելևոր։ Այս պրոտեինները իրանք ծառայում են որպես հետագա ռեպլիկացիոն կոմպլեքսի ձևավորման համար, որովհետև մեր RNA-ն պետքա ռեպլիկացվի, որպեսզի նոր վիրուսներ ծնվեն, արդյունքում նոր վիրուսներ առաջանան։ Ռեպլիկացիոն կոմպլեքսի ձևավորման համար առաջացած այս երկու պրոտեինները պետք է ենթարկվեն պրոտեոլիտիկ հատուկ ճեղքման, հատուկ պրոտեազներով, որը նույնպես կոդավորված է հենց այս RNA-T մոլեկուլի մեջ, վիրուսի RNA-T մոլեկուլի մեջ, այսինքն վիրուսը ինքը իրենով իր պրոտեազը
իր RNA-թե RNA-թե կախված RNA-թե պոլիմերազը, ինքը ամեն ինչ ունի ծրագրված իր մեջ, թե ինչա իրեն պետք հաջորդաբար բազմանալու ու բջիջը լեկելու համար, այսինքն կոդը ամեն կոդ ինքը ունի։ Հիմա RNA-թե ռեպլիկացիոն կոմպլեքս արկելուց հետո ինքը իր համար սկսվում է այս RNA-թեի ռեպլիկացիան, միլիոնավոր կոպիաներով սկսվում է այս RNA-թեի ռեպլիկացիան։ Ոս կզբից ձևավորվում են կոչվում է ոչ գենոմային RNA-թներ, այսինքն նույն RNA-թեից ստացվում են փոքրիկ RNA-թներ, ոչ գենոմային։ Այս փոքրիկ RNA-թները կարող են ծառայել ու ծառայում են ինչ մնացած սպիտակուցների սինթեզի համար, այսինքն նուկլեոկապսիդի սպիտակուցների, այդ spike կամ push պրոտեինների սինթեզի, մեմբրանի պրոտեինների, նույն պատիճի պրոտեինների, այս բոլոր պրոտեինները ինքը հերթով սինթեզում է բջի ներսում։ Նու հաստատապես եթե ընդունենք սա երկրորդ տիպի ալվեոլոցիտ, երկրորդ տիպի ալվեոլոցիտների ներսում է ինքը բոլոր այս պրոտեինները սինթեզում։ Հետագայում տեսեք, նու քանի որ մենք հիշում ենք, չէ՞, որ բջում այն սպիտակուցները, որոնք սինթեզվում էին ու պետք է ձերբազատվեն, այսինքն էկզոցիտոզի ենթարկվեն, իրանք հատիկավոր էնդոպլազմատիկ ցանցով հավաքվում են կամ սինթեզվում են հատիկավոր էնդոպլազմատիկ ցանցում, որը նշանակում է, որ սրանք պետք է հետագայում արտադրեն։ Հիմա այս պրոտեինների սինթեզից հետո արդեն կարող է ձևավորվել նոր կորոնավիրուս բջի ներսում։ Մենք մենք օգտագործեցինք բջի ամբողջ գործարանները, ռիբոսոմները, հատիկ-հասպատիկ ցանցը, որպեսզի ստանանք բոլոր այս սպիտակուցները, մենք կարող ենք այդ ամեն ինչը հավաքել զուտ։ Այդ հավաքումը կարող է տեղի ունենալ Golgi կոմպլեքսում։ Golgi կոմպլեքսում ձևավորվում են նոր վիրուսներ, որոնք էկզոցիտոզի եղանակով դուրս կգան բջից։ Սա RNA-թե վիրուսների ցիկլն է, կարելի ասել։ Շատ էին կարող վերաբերվել նույն այս կյանքի ցիկլը բջի ներսում վիրուսների, եթե նրանք RNA-թե վիրուսներ են, ու սա կարող է անվերջ տեղի ունենալ։ Ինչ է տեղի ունենում բջի հետ այս ամբողջ ընթացքում։ Բջիջը սրա արդյունքում կարող է մահանալ, բայց նախքան մահանալը մենք տեսեք մի հետաքրքիր բան, միտք կա այս վիրուսների հետ կապված, որ ոչ թե այնքան վիրուսն է, դու պարզ է բջիջները ակտիվանում է, բջիջները սպանում է, բայց ոչ այնքան վիրուսն է ստեղծում այդ համակարգային ռեակցիաները, բարդությունները, նույն սուր շնչառական դիստրես, ինչքան օրգանիզմն է ինքը ցուցաբերելով շատ ուժեղ պատասխան այս վիրուսի ու ազդանշանող մոլեկուլների հետևանքով ձևավորում այս ախտաբանությունը օրգանիզմում։ Այսինքն վիրուսը կարող է լինել զուտ տրիգեր, զուտ խախտող մեր մեխանիզմը, նորմալ մեխանիզմը, որը կհանգեցնի օրգանիզմի գերուժեղ պատասխանի։ Հիմա տեսեք, նախ եթե բջից դուրս գալը, ես ցեզ ցույց տամ մի այսպիսի բան, կարծում եմ հիշում եք մեր toll like ռեցեպտորներին, որոնք բազմատիպ պամպեր կամ պաթոգենի հետ ասոցացված մոլեկուլյար պատերներ ճանաչելու համար էին, նրանք կոչվում են նաև այս պատերները ճանաչող ռեցեպտորներ։ Կոնկրետ toll like ռեցեպտոր 8-ը, ինչպես նաև այստեղ կարելի է նշել toll like ռեցեպտոր 7-ին, նրանք այս միաշխտա RNA-թները ճանաչելու համար են, որն էլ հենց ունի մեր կորոնավիրուսը, այսինքն միաշխտա RNA-թե։ Այս toll ռեցեպտորներով միաշխտա RNA-թների ճանաչումը այս ռեցեպտորները գտնվում են էնդոսոմներում տեղակայում։ Սրանք կարող են ակտիվացնել բնածին իմուն պատասխանի մեզ արդեն քաշ ծանոթ տարը, օրինակ NF կապաբին, նյուկլեար ֆակտոր կապաբին, որը, ինչպես հիշում եք, ինքը գտնվում էր ընկճված վիճակում իր ինհիբիտորի կողմից, ու toll like ռեցեպտորով ազդանշանում ստանալուց հետո ինքը ակտիվանում է, տեղակայում է կորիզ, իսկ ինչպես գիտենք, ինքը ներողություն, իսկ ինչպես գիտենք, ինքը պրոպորբոկային արդյունքում կարող է մեծացնել բազմատիպ ցիտոկինների էքսպրեսիան, այդ թվում ինտերլեյքին 1-ի, ինտերլեյքին 6-ի, դուք այստեղ կտեսնեք ինտերլեյքին 6-ին, ինտերլեյքին 1-ին, ուրուսկեի նեկրոս կորտոնի ալֆային, այսինքն նախքան նախքան բջիջը քայքայվելը ինքը արդեն ազդանշանում է, որ մի բան այն չի, ասենք ներսից իրեն գրավել են, վիրուսը ներսից իրեն գրավել, այսինքն ինքը արդեն նախազգուշացնում է, միացնում է բնածին իմուն համակարգի տարերը, բայց սրանով իհարկե ամեն ինչ նոր սկսվում է,
Այստեղ տեսեք ցույց է տրված Toll Like Raptor 8-ի պաշարիչների օգտագործումը հնարավոր կանխման մեջ։ Մեկ եւս մեկ անգամ համոզում ենք այս բուժման տակտիկայի հետ կապված, որ ոչ այնքան վիրուսին մենք ուզում ողնել, ինչքան ընկճել այդ բուրըն զարգացած համակարգային պատասխանը վիրուսի հանդեպ, որը ավելի շատ է մեզ վնասում, կարելի ասել, քան հենց վիրուսը։ Հիմա տեսեք, ու վիրուսի ես ինչի համար այսքան է նշեցի, իր ցիկլի հետ կապված պրոտեազը, RNA-ը կապված RNA պոլիմերազը եւ այլն, որովհետեւ այս ամեն ինչը գիտնականների համար հիմա էլ, նախկինում էլ միշտ հետաշխել են նրանով, որ կարող են ծառայել հնարավոր բուժման համար սպეციფიկ թիրախներ։ Օրինակ կորոնավիրուսի համար լսած կնեք, որ օգտագործում էին կամ փորձել են օգտագործել նույն ռիտոնավիր կոչված դեղը, ինքը պրոտեազայի ինհիբիտոր է։ Այս ռիտոնավիրը ինքը նաև օգտագործվում է միավի մեջ, միավի բուժման սխեմաների մեջ որպես պրոտեազայի ինհիբիտոր։ Այսինքն, եթե նույնիսկ մեր RNA վիրուսը ռիբոսոմներով անցնի, տրանսլացիա ենթարկվի, ու առաջանա այդ պոլիցիստրոնիկ սպիտակուցը, որը պետք է կտրտի մի քանի հատվածներից, որպեսի առաջանա նոր գործող սպիտակուցներ, ընդգրկելով այդ պրոտեազը զուտ, մենք իրան զրկում ենք նույն այս ռեպլիկացիոն կոմպլեքսը ձևավորելու հնարավորությունից։ Իսկ ռետինավիրը այսքանով կարող օգնի մեզ։ Մյուսը, որը ելի օգտագործել են COVID-ի բուժման մեջ, այս մոլեկուլային մակարդակում ազդելու համար, ռեմդեսիվիրն է։ Ռեմդեսիվիրն էլ հենց սպეციფიկ RNA-թ կախյալ RNA-թ պոլիմերազի ընկճման համար է։ Այսինքն, եթե նույնիսկ ձևավորվի ռեպլիկացիոն կոմպլեքսը, մենք ռեմդեսիվիրով կարողանանք օրինակ այդ RNA-թ կախված RNA-թ պոլիմերազը ընկճել ու թույլ տալ հետագա ռեպլիկացիան բջիներսում։ Լսած կնեք նաև հիդրոքսիկլորոքվինի կամ քլորոքվինի մասին, որոնք նույնպես փորձել են օգտագործել կորոնավիրուսի վարակված մարդկանց մոտ բուժման համար, ու կան տվյալներ հաջող կիրառման, կան տվյալներ ոչ այնքան հաջող, ճիշտ ասած իրանց ազդեցության մեխանիզմ առանց այդ էլ այդքան պարզ չէ, թե ոնց են իրանք ազդում, բայց տեսեք, նույն իրանք հակամ մալարիայի դեղեր են, ինչպես նաև օգտագործում են օրինակ աուտոիմուն հիվանդությունների բուժման համար, նույն օրինակ հիդրոքսիկլորոքվինը հաճախակի օգտագործում է համակարգային կարմիր գայլյախտի բուժման համար։ Ինչու՞ն է կայանում այդ մեխանիզմը։ Ինքը իրանք շատ լիպոֆիլ են, նա քլորոքվինը, հիդրոքսիկլորոքվինը, իրանք շատ լիպոֆիլ են, կարող են թափանցել երկշերտ լիպիդների արանքով ու կարող են հայտնվել օրինակ լիզոսոմներում։ Այստեղ լիզոսոմներում իրանք թույլ չեն տալիս, որպեսի եթե հիշում եք, օրինակ ինչ-որ մի անտիգեն, որպեսի անտիգեն ներկայացնող բջիջը ներկայացներ, օրինակ CD4 T լիմֆոցիտներին, ինքը պետք է այդ անտիգենը MHC-2 մոլեկուլի հետ համակցեր, որպեսզի ցուցադրեր։ Օրինակ այս հիդրոքսիկլորոքվինը անցնելով այդ լիզոսոմների մեջ խանգարում է հենց այդ միացմանը։ Դրա համար են իրանք իրարում աուտոիմուն հիվանդությունների բուժման ժամանակ, որ օրգանիզմը ոչինչ չներկայացնի ու չհրարարի աուտոիմուն ռեակցիա։ Մի գուցե այս կորոնավիրուսի բուժման մեջ էլ կա ինչ-որ մասնիկ այդ ճշմարտությունից, այսինքն ելի փորձում են նենց անել, որ օրգանիզմը չմիացնի իր ադապտիվ իմուն համակարգը ու ել ավելի չվնասի օրգանիզմը։ Մեկ այլ կարծիքի համաձայն էլ հենց քլորոքվինը կամ հիդրոքսիկլորոքվինը իրանք խանգարում են հենց վիրուսի մուտքը բջիջ, այսինքն ինչ որ փոխազդեցություն ունեն էնդոցիտոզի մեջ, այսինքն խանգարում են էնդոցիտոզը։ Մեկ էլ ես ցանկանայի նշեի, տեսեք, եթե ցիտոկիններ, ապա հնարավոր բուժման ծիրախ կարող են ծառայել նաև այս ցիտոկինների ընկճումը ինչ որ ձև, օրինակ ինտերլեյքին 6-ի ռեցեպտորների ինհիբիտոր տոցիլիզումաբը կիրառվել է նաև որպեսի սպეციფიկ բուժում իրականացնելու համար, որովհետեւ հետագայում մեր այս սեմինարի ընթացքում ինչից որ կխոսենք, գրեթե բոլորը պայմանավորված են ցիտոկինների համակարգային ազդեցության, ցիտոկինների օրգանիզմի վրա թողած համակարգային ազդեցությամբ։ Օրինակ նույն ինտերլեյքին 1-ը, հիշում եք, որ ինտերլեյքին 1-ը ինչ հզոր պրո բորբոքային ցիտոկիներ դուրս գալով օրինակ այս հատվածից, ինքը նախև առաջ էնդոթելիոցիտում ու կարող առաջացնի էնդոթելիոցիտենի կտում, ստեղ թափանցելիության մեծացում, ստեղ կարող է սելեկտինի էքսպրեսիան ուժեղանա ու նեյտրոֆիլտա գախտեն անընդհատ թոկեր, ինտերլեյքին 6-ը օրինակ մեղավորն է տենդի առաջացման մեջ,
չէ՞, որ կորոնավիրուսով հիվանդների մոտ այդ որ ասում են տենտ պետք է լինի ու բացատրում են ինչ որ չափսանով, որ ինտերլեյքին 6-ի գերարտադրությունը տեղ ունենում է մարդկանց մոտ ու առաջանում է տենտ։ Ինտերլեյքին 6-ը նաև, եթե հիշում եք, յարտում դրտում է սուրբ փուլի սպիտակուցների սինթեզը, այսինքն համակարգային բորբոքային պատասխան հարարող ցիտոկիններ են։ Բայց եթե ես կուզենայի օրինակ նշել նաև քլորոքվիններ, ալվեոլների կառուցվածքը մենք շատ մեծ դերակատարի կարծես թե մոռացանք, դա ալվեոլար մակրոֆագերն են, որոնք այստեղ գտնվում են ու հաստատ անմանին կարող մնալ այս ամբողջ process-ի ընթացքում, երբ որ ինչ որ մի վիրուս իրաց կողակցին կամ իրաց հարևան բջջին վարակում է ու այդ հարևան վիրուսին նաև սպանում է վարակելուց բացի, իրանք չեն կարող այստեղ հանգիստ նստել։ Ու էլի բնացին, ես ձեզ ցանկանամ օրինակ հիշենք այս պահը, բնացին իմու պատասխանի էլի տար է, երբ որ դամպերը կամ վնասում ասոցացված մոլեկուլյար գործոնները դրտում էին մեր նոտ լայք ռեցեպտորները ու առաջ բերում բորբոքային պատասխանի ուժգնացման, այսինքն նորանոր ցիտոկինների առաջացում, նորանոր ցիտոկինների սինթեզ ի պատասխան արդեն վնասման, ոչ միայն վարակման, այսինքն ոչ միայն պամպերի պատասխան, տեսեք դուք այդ պամպերի դերում կարան հանդես կան բակտերիաները, վիրուսները, սնկերը, այսինքն միապել այդ վնասման ի պատասխան ձևավորված դամպերին ի պատասխան բորբոքման հրահարում։ Ու այս ցիտոկինները իրանք թափանցելու են բարձր թոկերից առունատար համակարգ, անցնելու են շրջանառություն, թողնելու են բազմատիպ ազդեցություններ, ու գիտնականները սա անվանում են ցիտոկինային փոթորի, այս ցիտոկինները, որոնք որ այս չափ ուժգնությամբ առաջանում ու թափանցում են օրգանիզմ։ Ու առաջարկում եմ այս ցիտոկինային փոթորի մասին մենք հիմա կշարունակենք խոսալ, այսքանը, շնորհակալ եմ։